Հոկտեմբերի 6-ից 9 Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսն է տեղի ունենալու 2019 թվականի WCIT մասին է խոսքը, բազմաթիվ հյուրեր արտերկրից, ճանաչված դեմքեր կլինեն ու բնականաբար մենք էլ մեր անդրադարձը կունենանք ու արդեն սկսել ենք իմիջելուց այսօր նույնպես խոսելու ենք Հայաստանի բիզնես հրեշտակների ցանցի ղեկավար Գրիգոր Հովանեսյանի հետ, ովքեր անմիջական կապ ունեն այս կոնգրեսի հետ։ Ողջույն, Գրիգոր։ Բարև ձեզ, շնորհակալություն հյուրընկալելու համար։ Միջև խոսելը տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսից, վստահ եմ բազմից եք պատասխանել այս հարցին, բայց եւս մեկ անգամ մեր հեռուստատեսողների համար բիզնես հրեշտակների գործառույթը որն է։ Բիզնես հրեշտակների ցանցը, ներդրողների ցանցը, որ ներդրումներ են անում կազմակերպություններում, ստարտափներում, վաղ փուլերում եւ օգնում են նրանց կայանալ եւ զարգանալ։ Այսինքն առաջին մարդիկ են, ովքեր հավատում են այս կամային։ Այո, առաջին մարդիկ են, ովքեր հավատում են ու ոչ միայն գումարային ներդրում են անում, նաև իրենց փորձով, կապերով օգնում են զարգացմանը։ Դուք էլ միջնորդում եք, որպեսզի ծանոթանան։ Մենք միջնորդում ենք, մենք ներդրողների համար գտնում ենք ստարտափներ, գտնում ենք լավ ծրագրեր, որտեղ որ կարելի է ներդրումներ անել։ Նախնական մեր հետազոտությունները անում ենք, թե որքանով է դա, որքանով կարող է շահավետ լինել, եւ այնուհետ ներկայացնում ենք ներդրողներին։ Այսինքն եզրափակիչ անցած մասնակիցներին արդեն ներդրողներն են վերջնական որոշում կայացնում, թե ցանկալի նրանց համար ներդրում անելը տվյալ ստարտափի մեջ, թե ոչ։ Հրաշալի է։ Դուք նաև կսկսել եք fundraising հենց WCIT-ի համար, տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսի, սա արդեն կարճ կասեմ WCIT, որովհետև հենց այդպես, հենց այդ անունը, հենց այդ կարճ հապավումը դուք շատ հաճախ կլսեք առաջիկայում։ Ինչ fundraising-ի մասին է խոսքը, այսինքն գումար եք հավաքել WCIT-ի շրջանակներում առաջին անգամ լինելու է Tech Community Prize, որը լինելու է հենց Armenian Tech Community Prize, այսինքն Հայաստանի ՏՏ ոլորտում աշխատող բոլոր կազմակերպությունների եւ մարդկանց կողմից է այդ մրցանակը տրվելու, մի քանի մրցանակ, 6 մրցանակներ տրվելու եւ այդ գումարն էլ մրցանակների հավաքվում է հենց մեր կազմակերպությունների ՏՏ ոլորտի եւ անձանց կողմից։ Այո, խոսքը 105,000 ամերիկյան դոլարի մասին է։ Այո։ Երեք օրվա ընթացքում ամեն օր լինելու է մրցույթ, որտեղ կմասնակցեն 5 ստարտափներ կամ ինչ որ շատ գիտական առաջադեմ մտքեր ունեցող անձնավորություններ կներկայացնեն իրենց պրոյեկտները եւ ամեն օր ժյուրին կընտրի առաջին եւ երկրորդ մրցանակները եւ վերջին օրվա ընթացքում կտրվի մրցանակները, որը հայտարարվելու է, որ լինելու է հենց Հայաստանի ՏՏ ոլորտի կողմից։ Նպատակն այն է, որ Հայաստանը բոլոր հյուրերին եւ հետագայում, երբ որ լուսաբանվի այս միջոցառումը ամբողջ աշխարհով, որ լուսաբանվելու է, որտեղ ՏՏ ոլորտի ամենամեծ համաշխարհային միջոցառումներից մեկն է, որպեսզի աշխարհին ներկայանանք, որ Հայաստանը ուժեղ ունի, շատ ուժեղ եւ համակարգված էկո համակարգ։ Միայն հայերն են մասնակցելու, Ների Ռուբեն, թե նաեւ ոչ, բոլոր ամբողջ աշխարհից դիմումներ, դիմումները բաց էին ամբողջ աշխարհի համար։ Հիմա չեմ կարող կոնկրետիվ ասել, թե քանի երկրից են դիմել, բայց շատ երկրներից դիմել են հանձնաժողովը։ Ուսով ենք հաղթողը կլինի հայ ամեն դեպքում։ Մենք եւ ռուբենք ների ընդհանրապես։ Ես մեի նույն, չէ, ոչ մի խնդիր, նույն հարցն էր մոտավորապես իմ հարցն են, թե մասնակիցները ոչ միայն հայերն են, նաեւ արդ երկրից մասնակիցներ կլինեն։ Հիմա երբ որ արդեն նոր հարց առաջացավ, հուսով ենք, որ հաղթողը կլինի հայ, այս դեպքում ովքեր են ժյուրիի անդամները։ Ժյուրիի անդամները լինելու են հենց WCIT-ի պատվավոր հյուրերը եւ խոսնակները, ամեն օր այդ ժյուրին տարբեր անդամներ են ունենալու, քանի որ
հյուրերի մեծ մասը ժամանելու են Հայաստան ընդամենը 1 օրով եւ այդ օրվա հյուրերից կընտրվեն ժյուրիի անդամներ, այսինքն նրանք են դատելու եւ նրանք են որոշելու թե ով առաջին եւ երկրորդ պրիզերը կստանան այդ օրվա համար։ Տեղում են ներկայացվելու պրեզենտացիայի տեսքով կարծում եմ թե նախապես ուղարկում եք արդեն ստարտափների որոշակի դրությունը։ Ժյուրիին տեղում են ներկայացվելու ժյուրին տեղում են ներկայացվելու, կա նաև ժյուրի, որը նախապես ընտրելու է այդ 15 ստարտափներին, ովքեր որ կներկայանան հենց WCIT-ի միջոցառման ժամանակ։ Հրաշալի։ Ամեն դեպքում հրաշալի հնարավորություն է հենց երիտասարդների համար, ովքեր լավ բան են անում, բայց այդ վստահությունը չունեն, որ ինչ-որ մեկ կարող է նրանց հավատալ ու ուղղակի գումար տրամադրել, բացի գումարից նաև խորհուրդներ ու գիտելիքներ ու փորձ, որպեսզի վասեն մեր տեղեկատվական տեխնոլոգիաներում նոր առաջին քայլեր անող մասնագետները ապագայում դառնան մեծանուն։ Մենք ես վստահ եմ ավելի քան, որ հաստատ մեր հաղթողը, երբ որ իհարկե կլուսաբանենք նաև մենք էլ մեր միջամտությունը կունենանք ձեր ծրագրի մեջ, վստահ եմ, որ մենք մեր հաղթողը կլինի հայ։ Մենք հաստատ արժանք կունենանք, որովհետև հայ ազգը բազմիցս ապացուցել է իր ունակությունը մտավորական եւ առասարակիտելիքների դաշտում։ Գրիգոր նաեւ 2 օր առաջ սեպտեմբերի 17-ին ներդրումային կոնֆերանս տեղի ունեցավ, ինչ էր սա։ Սա երկրորդ տարին էր, որ կազմակերպեցինք հենց Բախպուլերում ներդրումային կոնֆերանսը, որ հրավիրել ենք Եվրոպայից շատ ազդեցիկ ներդրողներ, որոնք Եվրոպայում նրանցից մեկը համարվում է Եվրոպայի լավագույն ներդրողներից եւ ամենաազդեցիկ Bridget Bauman եւ Luigi Amatin, որը Եվրոպայի ամենամեծ բիզնես հեշտակների ցանցից մեկի նախագահն է, նաեւ ունի իր venture-ային կազմակերպությունը։ Այս կադրերը հենց այդ կոնֆերանսից են։ Հա, կադրերը մեր կոնֆերանսից են։ Կոնֆերանսը երկու մասից էր բաղկացած, որտեղ առաջին մասը հենց մենակ արդեն ակտիվ ներդրողների համար էր, որ փորձով կիսվելու, եւ երկրորդը ընդհանուր այդ ոլորտի մարդկանց համար, ովքեր որ հետաքրքրված են ավելի շատ ինֆորմացիա ունենալ, թե ոնց է ինչի են նայում ներդրողները, ինչը կարող է իրենց համար հետաքրքիր լինել եւ նրանք, ովքեր ուզում են ներդրումներ ստանալ, թե ոնց պետք է պատրաստվեն դրան։ Հրաշալի։ Գրիգոր, ահա։ Չէ, ես գիտեմ, որ դուք 10 կամ ավել տարի բնակվել եւ աշխատել եք Միացյալ Նահանգներում ու 3 տարի ինչ վերադարձել եք հայրենիք, շատ ուրախ ենք իհարկե, որովհետեւ դուք հարթակ եք ստեղծում հենց մեր երիտասարդների համար, որպեսզի ունենան այդ հնարավորությունը զարգացնելու իրենց ծրագրերը։ Ու բնականաբար այս մի քանի տարիների ընթացքում, քանի սկսել եք Հայաստանի բիզնես հեշտակների ցանց այդ ծրագիրը, բազմաթիվ նոր ծրագրեր եք, նոր երիտասարդների հետ եք ծանոթանում, ինչու ոչ միայն երիտասարդների, այլ ստարտափների եւ այլն, որպես հաճախակի նրանց հետ շփվող մարդ, որ ինչպես կգնահատեք, հա, աճ գրանցվում է, արդյոք հետաքրքրություն է։ Աճ գրանցվում է, շա ակտիվ, ոնց որ հենց այս ոլորտում արդեն 3-րդ տարին է, որ ակտիվ եմ եւ աճ հաստատ կա ու աճը գնալով ավելի արագանում է։ Դա նաեւ մեր ներդրողներից, հենց երբ որ 2 տարի առաջ իրենց ներկայացնում էինք ինչ որ պրոյեկտներ, որոնց մեջ կարող են ներդրումներ անել, եւ հիմա ինչ որ ներկայացնում ենք, նրանք էլ են ասում, որ այն ժամանակ բոլոր ներկայացրածներից կարող են մեկը հետաքրքիր լինել, հիմա տենց 10-ից 5-ի մեջ ուզում ենք ներդրում անենք։ Ու դժվար է կողնորոշվել որտեղ։ Հրաշալի է։ Աճը կա, դա շատ ուրախալի է եւ դա ընդհանուր Հայաստանում էկոսիստեմի զարգացումից է այդ աճը գալիս, այսինքն տարբեր բաներից, թե տարբեր ինկուբատորներից եւ ուսումնական կենտրոններից, որտեղ ավելի լավ ինֆորմացիա են ստանում եւ ավելի լավ կարող են պատրաստվել աշխարհը գրավելու։ Եթե ինչ երիտասարդներ շփվելով այս մարդկանց հետ կարող եք աշխարհը գրավել հենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, Գրիգոր, իհարկե սպասում ենք նաև կոնգրեսից հետո, համաշխարհային կոնգրեսից հետո պատմեք ձեր տպավորությունները ու պատմեք ով արժանացավ 105,000 ամերիկյան դոլարի։ Պետք է բոլորս աշխատենք, որ կոնգրեսը լավագույն կերպով անցնի, որովհետև դա ցույց է տալու Հայաստանը աշխարհին։ Այո։
Շնորհակալություն Գրիգոր, իրականում դուք շատ մեծ աշխատանք եք կատարում, թե մեր երկրի համար, թե մեր նաև երիտասարդների ու ոչ միայն երիտասարդների։